Ես ու դու էստենից իրար հետ են դուրս գալու։ Ուտ էստեն մնդեղել էլ, ես ու դեսքան երկար, թե մենակ իմ առաջա։ Թող առա։ Լիլիային առավանգել են։ Ասաց, եթե ես ինչ-որ մեկին դիմեմ, եթե ոստիկանությանը ինչ-որ բան ասեմ։ Ար, վերցրու։ Լիլիային էլ չեմ տեսնի։ Լիլիա արփին ոստիկանությունն է գնացել։ Ես տեսնում եմ դու վախեցած ես, Բալա ջան, ի՞նչ ա եղել։ Չեմ տեսել, որ զանգերես, ու հիմա ժամանակ չունեմ։